Եթերում իր աշխատանքն է սկսում լրատվական թողարկումը ժամի գլխավոր իրադարձություններով։ Եվ այսպես, չնայած որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը երեկ միանշանակ հայտարարեց, որ ամուլ Սարի հանքը շահագործվելու է, բնապահպանները դեռ հույսեր ունեն, որ Փաշինյանը ի վերջո ետ կկանգնի այդ որոշումից, ինչը նրանց պնդմամբ հղի է բնապահպանական լուրջ վտանգներով։ Հանքը շահագործելու շուրջ այն փաստարկները, որոնք ներկայացրեց Փաշինյանը, ըստ բնապահպանների որևէ քննադատության չի ենթարկվում, սկսած ամերիկյան Salt Lake City-ին ջերմուկի հետ համեմատելուց մինչև այն պնդումները, թե Լիդիանը բնապահպանական ռիսկերը մեղմող քայլեր կձեռնարկի։ Իդեպ բնապահպանները մտավախություն ունեն, որ Փաշինյանի խորհրդատուները նրան միտումնավոր արջի ծառայություն են մատուցում, վնաս հասցնելով նրա ֆարկանիշին։ Ամուլ Սարի հարցում Նիկոլ Փաշինյանին մոլորեցնում է իր շրջապատը նրան վարկաբեկելու համար, կարծում են բնապահպաններ Լևոն Գալստյանն ու Աննա Շահնազարյանը։ Հենց այսպիսի տպավորություն են ստացել նրանք երեք Փաշինյանի հետ հանդիպումից և վարչապետի երեկվա 1:30 ժամանած ուղիղ եթերից հետո։ Այդ մարդուն ինչ-որ մեկը կոպիտ ասած հայերեն բառը մի քիչ դժվար եմ գտնում, ռուսերեն ասում են պաստավկա է արել։ Ով իր կողքի կանգնած նախկին կարկառուն հայկականները, քոչարյանականները և մյուսականները, բոլոր իրանք, այ իրանք են պաստավկա արել և շարունակում են պաստավկա անել ու կշարունակեն այնքան ժամանակ, քանի դեռ իրանք իր կողքին են։ Ես խորհրդակցության նիստից ուրիշ տպավորություն ստացա։ Այնտեղ շատ կոնկրետ մարդկանց ինքը կոնկրետ հարցեր էր ուղում։ Օրինակ Տիգրան Ավինյանը հստակ բաներ էր պատասխանում հանդես գալով Լիդիան Արմենիայի անունից։ Շատ հստակ իրենց ընկերության, ուրեմն, կարծես խոստումներն էր փոխանցում, կարծես միջնորդ լիներ։ Եվ դա շատ վտանգավոր է պարոն Փաշինյանի համար։ Քաղաքացիությունն ու քնչական կոմիտեն միջնորդ կառավարության որոշակի անդամներ, ներկայացուցիչներ միջնորդ են հանդիպում անում ընկերության եւ կոնկրետ այս դեպքում որոշում կայացնող վարչապետի միջև, որպեսզի ինչ-որ հարցեր լուծեն։ Դա շատ լուրջ խնդիր է եւ ինքը դուրս է գալիս, որ փաստորեն վարչապետին ասում դնում են խոցելի վիճակի մեջ։ Մտածված թե պատահական, դա չեմ կարող հիմա ասել, բայց ես ուղղակի լուրջ կասկածանքներ ունեմ, որ դա մտածված է արվում, որպեսզի նաեւ Սերժա Ռոբա քոչարյանական մյուս այդ զանգվածը կարողանա իր մտադրությունները ինչ-որ ձև ավելի ակտիվ իրականության փորձի մոտեցնել, որը որ իհարկե չի ստացվի, բնական է։ Դրա համար Ամուլ Սարի որոշումը, Ամուլ Սարի վերաբերյալ որոշումը ոչ մեկի ոչ հաղթանակն է, ոչ էլ պարտությունն է, դա բոլորիս և ամբողջ պետության հաղթանակը կարանի կամ պարտությունն է։ Այնպես չի, որ հա, եթե ինչ-որ բան եղավ, մենք ենթադրենք պարտվեցին, կամ ինչ-որ բան եղավ, կառավարությունը պարտվեց ինչ-որ մեկին, չկա այդ ձև բան, այստեղ հագադիր կողմեր չեն։ Նիկոլ Փաշինյանը երեկ ուղիղ եթերի ընթացքում հայտարարել էր, որ նպատակահարմար է համարում թույլ տալ շահագործել Ամուլ Սարի հանքը, կառավարության ունեցած տեղեկատվությունը հստակ է, հանքի շահագործումը չի վնասում Սևանին և Ջերմուկին։ Այս պայդրության մեր ունեցած ինֆորմացիան շատ հստակ կա, որ չի վնասում, շատ հստակ է։ Եվ ասում եմ, չվնասել ասելով նկատի չունենք, որ այ վայ 10 լիտր ջուր աղտոտված պետք է լցվեր Սևանի մեջ, եկեք ինձ անենք, որ գոնե լիտր, լիտր ու կես կամ 20 գրամ։ Ոչ մի լիտր ջուր աղտոտված եւ աղտոտվածության բնապահպանական ամենաբարձր ստանդարտներով պետք է աշխատի։ Փաշինյանը բերել էր նաև Salt Lake City-ի օրինակը, որը հանքավայրի մոտ է գտնվում, սակայն ըստ վարչապետի դա չի խանգարել, որ այնտեղ նույնիսկ օլիմպիական խաղեր անցկացվեն։ Բնապահպանները կարծում են, Salt Lake City-ի օրինակը վարչապետին իբրև դրական պատմություն ներկայացնողները պետք է անմիջապես հեռացվեն։ Ով որ ասել է դա իրեն, սուտ ասել առաջինը, Նիկոլ Փաշինյանին դրելա ծաղրուծանակի արչև։ Հիմա բոլորը ծիծաղում են այդ մարդու վրա, որովհետև փաստացի նույնիսկ Google-ի մակարդակով որոնման արդյունքում պարզ է դառնում, որ Salt Lake City-ն ամբողջ այդ հանքի պատճառով, որպես քաղաք չէ, ամբողջ Յուտանահանգը եւ դրա ակի նահանգը լրջագույն խնդրի արչև են։ Լրջագույն խնդրի արչև են արդեն 40 տարի, դուք պատկերացրեք, 80 տարի 80 տարի դատական գործի մեջ են միայն Salt Lake City-ի տեղական վարչակազմը, տեղական կառավարման մարմինները 80-ականներից ի վեր դատական գործերի մեջ են ընդդեմ ընկերության կապված ստորերկրյա ջրերի թունավորման հետ։ Ոստիկանության երեկվա բիրտ գործողությունները վրդովեցրել են թե իրավապաշտպաններին և թե այն ցուցարարներին, ովքեր անցած տարի հեղափոխության օրերին այսօրվա իշխանության հետ միասին փողոց էին փակում հանուն քաղաքացու ազատությունների։
Հիշեցնենք այն բանից հետո, երբ ոստիկանները փակեցին ազգային ժողովի բակի մուտքը, որը բաց է հանրության առջև դեռևս անցած տարվա հոկտեմբերից, ամուրսարի շահագործման դեմ պայքարող ցուցարարները ի նշան բողոքի փակեցին Բաղրամյան պողոտան։ Սակայն ոստիկանները գետնին տապալեցին ակտիվիստներին, ինչպես նաև ազատության թղթակցին։ Գետնին տապալված իրավապաշտպան Զարուհի Հարությունյանն, ինչպես նաև ցուցարարները ափսոսանքով արձանագրում են, ոստիկանության երեկվա գործողությունները հիշեցնում են նախկին իշխանության օրոք կիրառվող մեթոդները, որոնք անընդունելի են հետհեղափոխական Հայաստանում։ Ինքս երբ տեսա, թե կանանց ինչ մեթոդներով են բերման ենթարկում, որը արդեն վաղուց փորձում էի մոռանալ և չասոցացնել մեր նոր իրավիճակի հետ, իրապես մշակութային շոկ եմ ապրել և փորձել եմ նաև ազատագրել այդ քաղաքացիներին, մասնավորապես կանանց, որոնց շատ կոպիտ ձևով բերման էին ենթարկում, ինքս էլ հայտնվեցի ասֆալտին փռված կարգավիճակում և իրականություն դարձավ պարոն Փաշինյանի հայտարարած ասֆալտին փռելու կոչը։ Իրականում տարբերակված մոտեցում եմ ոստիկանության ընդհանրապես ցանկացած նմանատիպ իրավիճակի հանդեպ, որովհետև դուք շատ լավ գիտեք, որ մի քանի ամիս առաջ նույն Փաշինյանը կոչ արեց շրջափակել դատարանները։ Իսկ դատարանները հատուկ տարածքներ են, որոնց հանդեպ որևէ գործողություն կատարելը վտանգավոր քրեական օրենսգրքի որոշակի հոդված է։ Ոստիկանությունը այդտեղ դիտորդի կարգավիճակում էր, այսինքն մենք ունենք մի մարմին, որը օրինական կարգը պահպանելու փոխարեն կատարում է հերթական անգամ իշխող վերնախավի որոշումները և նրան ցուցումներով է գործում։ Գիտեք, երեկվա ցույցերին հետևելիս հստակ ասոցիացիաներին առաջանում նախորդ իշխանության օրոք տեղի ունեցող ցույցերի մասով, թե չթողնելը, թե Բաղրամյան 26-ի մայթ չթողնելը, թե ոստիկանական գործողության առումով, թե դուժացների առումով, այսինքն սա բացարձակ անընդունելի է։ Ոստիկանությունը պետք է կարողանա ի վերջո, եթե ունի ինչ-որ օրենսդրական օրինական նպատակ, այդ օրինական նպատակին, օրինակ Բաղրամյան փողոցը բացել, այդ օրինական նպատակին ոստիկանությունը պետք է կարողանա հասնի, նվազագույնս ուշ կիրառելով և քաղաքացիներին նվազագույն վնաս հասցնելով։ Եվ այնպես չանելով, ես չեմ հասկանում, եթե Հայաստանի ոստիկանությունը չի կարողանում մի քանի տասնյակ ցուցարար Բաղրամյան պողոտայից հանի այնպես, որ ոչ մեկ չընկնի հիվանդանոց, դա լուրջ խնդիր է։ Այսօր շարունակվել է ԵԿՄ նախկին նախագահ Մանվել Գրիգորյանի և նրա կնոջ գործով դատավարությունը։ Գրիգորյանն ով այսօր ևս առողջական խնդիրների պատճառով դատարան չէր եկել, առաջիկայում հատուկ մասնագիտական հանձնաժողովի կողմից պետք է բժշկական փորձաքննության ենթարկվի։ Հանձնաժողովը պետք է պարզի, արդյոք Գրիգորյանի հիվանդությունները համատեղելի են կալանքի հետ։ Հիշեցնենք, պաշտպանական կողմը բազմաթիվ միջնորդություններ է ներկայացրել դատավորին Գրիգորյանի խափանման միջոցը փոխելու համար, սակայն դրանք մշտապես մերժվել են։ Դատավորն այսօր ևս հերթական անգամ մերժեց փոխել ծանր հոդվածներով մեղադրվող նախկին պատգամավորի խափանման միջոցը։ Այգերի դատարան, այգերի նախարար, եթե չի ապահովում օրինական կալանք, ապա անձ պետք է ազատ արձակվի։ Պաշտպանական կողմին չի հետաքրքրում հիվանդանոցում ԿԿ հիմնարկի ստանդարտներին համապատասխան պայմաններ կան թե չկան։ Մամեր Գրիգորյանը կապված կալանավորման հետ չի ստանում համապատասխան բժշկականություն, որը կոմերցիայի հիմնյոր գրվածի կոտրակում խախտում է։ Գտնում ենք, որ առկայում բոլոր անհրաժեշտ նախադրյալները Մամեր Գրիգորյանի նկատմամբ ստանդարտ միջոց կալանավորումը գրավոր փոխարինի համար։ Անհրաժեշտ փաստ է, որ կալանքի պայքարելու ընթացքում ոչ միայն վատարացել են Գրիգորյանի հիվանդությունները, այլ այդ կալանքի արդյունքային պայմաններում հիվանդը չի ստանում անհրաժեշտ բժշկական օգնությունը, որով խախտվել է Մարտիրյանների Եվրոպական դատարանի վերանշված և հաստատված որոշման պահանջը։ Հիմք ընդունելով վերաբերյալ բոլոր հանգամանքների ընդամակցությամբ, պաշտպանական կողմը գտնում է, որ ներկա պայմաններում Գրիգորյանի կողմից գրանցման երաշխիքը, որպես այլընտրանքային իրավական ճիշտ միջոց, կարող է երաշխավորել քրեական բարի իրականացնող մարմնի տրամադրության տակ վերջին սկզբունքները, վերացնել նրա բարկակցի պատշաճությունը, նվազեցնել նրա ոչ իրավաչափ բարկակցի դրսևորման հավանականությունը և գործու երաշխիք հանդիսանալ մատնանշված իմ քիչեզոքացման համար, ուստի արդարադրության արդյունավետության շահերից ելնելով, կարծում են, որ Գրիգորյան նկատմամբ ուղղված խափանման միջոցը կալանքը վիրավող փոխարինները պետք է ճանաչվի թույլատրել։ Վերաբերյալ ենթարկվում միջնորդությունը բավարարի և Գրիգորյան նկատմամբ խափանման միջոցը ուղղված կալանավոր փոխարինները այլընտրանքային խափանման միջոցի դարձով գրավի դիմաց սահմանելու միջև 20 միլիոն Հայաստանի հարավարության դրամ։ Այգերի դատարան, անձի կյանքը ակնհայտ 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 ակն
օգոստոսի 20-ի միջնորդությունը ամբաստանյան հանրապետությունը նկատմամբ դրված կառավարիչ կառավարման դժեր անունն դնելու պատճառաբանությամբ։ Այսօր իր տան բակում ասուլիս էր հրավիրել հանրապետական խմբակցության նախկին պատգամավոր գեներալ Սեյրան Սարոյանը։ Վերջինս ով կալանավորված գեներալ Մանվել Գրիգորյանի հետ ժամանակին մտերիմ հարաբերությունների մեջ էր, այսօր մանրամասնել է, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանին հորդորել է Գրիգորյանին ազատ արձակել, որպեսզի նա բանտում չմեռնի։ Իդեպ հիշեցնենք, անցած տարի, երբ Մանվել Գրիգորյանի տանը հայտնաբերվեց մեծ քանակությամբ զինվորի սնունդ, գեներալ Սեյրան Սարոյանը ազատության հետ զրույցում ասել էր, թե ինքը շոկի մեջ է այդ ամենի Այդ հերոսը, այդ գեներալը կորավ ազգի համար, ասել էր Սարոյանը։ Դուք Նիկոլ Փաշինյանի հետ, Մանվել Գրիգորյանի հետ կապված երբևէ խոսել եք, այո, այո, խոսացի։ Ինչ եք խոսել, փորձել եք միջնորդել, որպեսզի ազատ, որպեսզի իր առողջությունը հանգարց այդ մարդը չմեռնի, բերդերում նենք խայտարանում ամբողջ աշխարհը։ Բայց ես ստերեմ, ասում, շատ վատ։ Չէ, չեմ մնաց։ Հա որ ասենք Մանվել գնաց իրան տուն, այդ բերդում շեղավ, ինչ որ պետք է փախնի Մանվելը, կարող է փախնի իր գրից։ Պարոն Սարոյան, ինչ ասաց Փաշինյանին երբ դիմեց։ Եվ երբեք հարց ասաց, խնդրում եմ դա էլ նշեք, պարոն Սարոյան։ Դե աշուն էլ էլի որ եկա։ Ասաց, որ գեներալ ջան, կա քննություն, կա մարտի, կա բժշկություն, եթե կտենանք, որ իրոք վատա հիվանդ է, լավ չի, ասաց փորձենք այդ հարցին ուրիշ ձևի լուծում տալ։ Տեսեք, դուք ասում եք, ոնց ուր պետք է փախնի, բայց իր որդին Արման Գրիգորյանը հետախուզվում է։ Հա, Արմանը շարքային տղա է, ուրուզնակ է թա, խի Մանվելու, հիմա իմ տղայն ու ես զարզանդ մեկ ենք, հա, ես զարզանդ ուրուզնակ է թա կապի շարքային տղա իր համար։ Ենի գնացել ու չեգե, ենի չի պախը, գնացել ու չեգե, գնացել չեգե, ուրիշ բանա որ պախնելնա, ուրիշ բանա որ մարդիկ գնացել են, չէ մարդիկ, լսի, մարդիկ իրանց չիշտ ունան, այդ իրանց հարց պետի տանքյատու։ Այդ հարցերը հետո պետք է իրանց տանք։ Եթե մեղավոր չինչա փախը, ունաս մեղավորա, չէ։ Հիմա դուք դա որակում եք գնալ չկալ թե փախնել։ Գնալ չկալ։ Հա, հա, տենց հա։ Չեմ, բա որ Մանվել Գրիգորյանը գնալ չկա։ Չի էտա։ Եվ ծրագրի այս հատվածում առաջարկում եմ ծանոթանալ միջազգային իրադարձություններին ամփոփ տեսաշարով։ Հուլիսից մարդու իրավունքների Եվրոպական դատարանի որոշմամբ Ռուսթավի երկու հեռուստաընկերության սեփականատերը դարձած վրացի գործարար Քիբար Խալվաշին հրաժարվել է լրատվամիջոցը վաճառելու մտադրությունից։ Անցած շաբաթ նա հայտարարել էր, թե ցանկանում է վաճառել երկրի ամենաբարձր վարկանիշն ունեցող Ռուսթավի երկուսը, սակայն ոչ ոք այն գնելու ցանկություն չի հայտնել։ Վրաստանի իշխող վարչակազմի հետ սերտ կապեր ունեցող գործարարը հայտարարել է, թե այժմ պետք է ընտրի, կամ սկսում է սնանկացման գործընթաց, կամ փորձում փրկել ընկերությունը։ Խալվաշին որոշել է սնանկացման գործընթաց չսկսել, փոխարենն օգտագործել իր ռեսուրսներն ու հնարավորությունները։ Նա հավաստիացրել է, որ առաջիկայում Ռուսթավի երկուսը կդառնա անկախ, ինչպես ֆինանսապես, այնպես էլ քաղաքականապես։ Երկրի նախկին նախագահ Միխայել Սաակաշվիլի գլխավորած քաղաքական ուժին նախկինում հարող հեռուստաընկերության նոր սեփականատիրոջ հայտնությունը Վրաստանում մտահոգությունների տեղիք է տվել։ Ոչ իշխանական շրջանակները պնդում են, որ իշխանությունը ները Խալվաշի միջոցով փորձում են լրացնել կառավարության նկատմամբ կոշտ դիրքորոշում ունեցող հերուստանկերությանը։ Ուզբեկստանի դատախազությունը ևս երկու քրեական գործ է հարուցել նախկին նախագահի դուստր Գյուլնարա Քարիմովայի դեմ։ 2017-ին 10 տարվա ազատազրկման դատապարտված Քարիմովան մեղադրվում է պետակամիջոցների հափշտակման, Ուզբեկստանի Հանրապետության շահերին վնասող գործարքներ կնքելու, սպառնալիքների միջոցով խոշոր միջոցներ յուրացնելու մեջ։ Ուզբեկստանի նախկին երկարամյա նախագահ Իսլամ Քարիմովի դուստրը ավելի վաղ մեղավոր է ճանաչվել մի շարք ծանր հանցանքներ, այդ թվում շորթում, հարկերից խուսափում, փողերի լվացում։ Նրա դեմ ծանր մեղադրանքներ են առաջադրված նաև հայրենիքից դուրս Միացյալ Նահանգներում փողերի լվացման գործով։ Ազատազրկումից առաջ Քարիմովան համարվում էր կենտրոնական Ասիայի ամենազդեցիկ կանանցից մեկը։ 23 տարեկանում նա երկրի արտգործնախարարի խորհրդականն էր, հետագայում Ուզբեկստանի դեսպանը Շվեյցարիայում, Իսպանիայում։
Միացյալ Նահանգները հայտարել է, որ առաջին ցամաքային հրթիռն է փորձարկել Ռուսաստանի հետ պայմանագրից դուրս գալուց հետո։ Պաշտպանության նախարարությունը հայտնել է, որ օգոստոսի 18-ին փորձարկել է հրթիռը Կալիֆոռնիայի Սան Նիկոլաս կղզում։ Պենտագոնի հայտարարությունում նաև ասված է, որ հրթիռն անցնելով ավելի քան 500 կիլոմետր խոցել է թիրախը։ Միացյալ Նահանգները օգոստոսի 2-ին պաշտոնապես դուրս է եկել 1987 թվականին Միացյալ Նահանգների և Խորհրդային Միության միջև կնքված միջին հեռահարության միջուկային ուժերի մասին պայմանագրից, որով արգելվում էին 500-ից մինչև 5500 կիլոմետր հեռահարության ցամաքային և բալիստիկ հրթիռները։ Այսքանով ավարտում ենք լրատվական թողարկումը։ Նոր տեղեկատվությամբ ուղիղ եթերում կլինենք ժամը 18-ին, մինչ այդ ժամը։